Արշավը վարչապետի դեմքով այսպես ասած ներկայացնել, տրամաբանական է, որ ծրագիրը նախընտրական պետք է բխի կուսակցության ներողություն կառավարության գործնեության ծրագրից, ինչը ըստ իս այնքան է տրամաբանական չէ։ Ապագա կառավարության գործնեությունը կամ գործնեության ծրագիրը պետք է բխի նախընտրական ծրագրից։ Փաստորեն մեզ մոտ ստացվել է հակառակը, ինչու է այդպես, սուբյեկտիվ ֆակտոր կա, վարչապետի ֆակտորը, որ այո, եւ խարիզմատիկ է, եւ վստահության որոշակի ռեսուրս է ձևավորել, եւ ըստ էության այսօր Քարոզ Արշավում բավական կոմֆորտ է իրեն զգում եւ ներկայացնում է իր գործնեության ծրագիրը եւ կուսակցության ծրագրատենքը։ Գուցե նախընտրական ծրագրերին այլևս չեն հավատում մարդիկ։ Ես ասացի, որ նախընտրական ծրագիրը պետք է բխեր գործնեության ծրագրից, ինչու, որովհետև այդ ծրագիրը, այդ ծրագրով է թափ հավաքել վերջի ամիսներին այդ կուսակցությունը, եւ հույս ունի, որ քվեք ստանա ամենայն դեպս հենց վարչապետի նրա կառավարության գործնեության որոշ արդյունքները, այսպես քննարկելով, ընկալելով եւ իր ձայնը տալով իշխող կուսակցությանը։ Բայց կրկնում եմ, դա տրամաբանական չէ, պետք է նախընտրական ծրագիր լինի, իսկ առաջիկայում պետք է կոալիցիա ձևավորվի ըստ էության։ Մենք տեսնում ենք, որ ոչ մի քաղաքական ուժ այս պահի դրությամբ գոնե հարցումներ այդպիսին են, ես ինքս հավատում եմ այդ հարցին։